Հավաքածուներ ոսկե դպրոցից։ Մաս 1։ Հավաքեք 30 լայք։ Բգո, էս ինչ շուխուր են անում դասարանցիներդ։ Փոխանակ հանգստացնես, մի հատ էլ ընկերուհի դրե նկարում ա։ Ապեր, իմ ընկերուհին ինչ ուզի է նկանի, քո ինչ գործն ա։ Ոնց իմ ինչ գործն ա, ստե նստած եմ, էդ շուխուրը հաճելի չի ինձ։ Հաճելի չի, կարաս գնաս, նես չի, որ ձեր ներկայությունը ինձ ստե հաճելի ա։ Հեսա դու ստուց կեթ աս։ Բգոյին ես խփում։ Բգոյին խփի։ Հանգստացեք, հանգստացեք։ Բարև, պրո։ Բարև, ընկեր Թովմասյան։ Պրո, դու ինձ պետք է օգնես։ Ինչով։ Ինձ պետք է Անի մասին ինչքան ինֆորմացիա կա, սաղ ասես։ Մենք պետք է շատ աննկատ աշխատենք, որպեսզի մեզ ոչ ոք չնկատի։ Շեֆ, բայց մեզ ստեղ հաստատ չեն նկատի։ Իհարկե ոչ։ Կարամ։ Կարաս։ Զգուշ մենակ, այ տենց բռնի։ Մերսի։ Էս քեզ։ Երեխեք, իմ ուղեղում մի հատ հանճարներ միտք ծագեց։ Հանճարներ միտք չէ, հանճարեղ միտք։ Մնում էր դու ինձ ուղղեիր, այ գերազանցիկ։ Լավ, ուրեմն ամեն մարդ այս կյանքում գաղտնիք ունի ինչ-որ։ Ես առաջարկում եմ իմ ֆեյսբուքյան կեղծ էջով ընկեր Թովմասյանին գրենք, հետո ասենք, որ մենք գիտենք քո գաղտնիքը ու տենց մեր սաղ ուզած բաները անի։ Հովեց կանցնի, երեխեք։ Ռոբերտ։ Այ Էլյա ջան, էս ինչ սիրուն շոր ես հագել, Էլյա։ Ես քեզ դպրոցում էս շորով չեմ տեսել։ Էս իմ վախտով խի չէիր հագնում, էսի որ։ Սա հարսի շորն է, Ռոբերտ։ Իսկ սա ինչ մեքենա է։ Էս բուդկա Մոսկվիչը, էսի էն ռետրո մեքենան ա, որ քեզ երեկ ասում էի, հատուկ վարձել եմ հարսի ու փսիու համար։ Ռոբերտ, ուզում ես ասել, որ 5000 դոլարով վարձել ես այս կրպակ Մոսկվիչը։ Բա գիտես, այսօր քաղաքում բուդկա վերցնելը հեշտ ա։ Էն էլ ակերի վրա, որ որտեղ ուզես տանես դնես։ Ես ոչ մեկի հարսանիքին նման մեքենա չեմ տեսել։ Չես տեսել, որովհետև շատ թանկ հաճույք ա։ Այսօրվա դրությամբ ով ունի քո հնարավորությունները, Էլյա ջան։ Բարև ձեզ։ Ոխ, էս ինչ սիրուն ես, կեսս։ Այ, արա դե մերն ուրիշ ա էլի։ Արա 4 տարի պսկով ապրել եմ, արա ջուր չկար ախպեր կարգ։ Ա, շատ վատն ան դե ջուրը։ Հա, մի անգամ էլ է դե էլի ջուր խմանք, արա սկսավ էս ընկերոջս փորը ցավը։ Արա ասում եմ Գեղամ։ Ապեր, ես գործից ուշանում եմ, շուտ է ջուրը լցրա գնանք։ Լցնում եմ գնացինք։ Դուք ով եք արա։ Ինչ եք ուզում ինձանից։ Մենք եկել ենք հեքիաթ պատմենք, որ դու քնես։ Անի, նայ, դու դուրս ես գալի դասանից ու առաջի պատահածին սեր ես խոստովանում։ Լավ։ Մաքս, ես քեզ սիրում եմ։ Ինչ ասեցիր։ Դե ինչ որ լսեցիր։ Լսեցի։ Երեխեք, Մաքսի ուշքը գնաց, եկեք։ Մաքս, ուշքի արի, Մաքս, Մաքս է։ Վիկա, դու ինչ ես տենց անհանգստանում Մաքսի համար։ Ոչ, Մաքսի համար չեմ անհանգստանում։ Բերել պարկացրել եք հեռախոսից վրա։ Մաքս է։ Դե ինչ, հաշիվը դարձավ 5-5։ Իսկ դա նշանակում է, որ վճռորոշ հարցին պետք է պատասխանեն ուսուցիչները։ Հրավիրենք նրանց այստեղ։ Եվ այսպես դահլիճում կատարել լռություն։ Հարցը հունական դիցաբանությունից է։ Ո՞վ էր Կորինթոսի և Պելոպոնեսի լեգենդար հիմնադիրը, ով խախտել էր աստվածների կամքը։ Ասացեք նաև, ինչպես էր նա պատժվել աստվածների կողմից։ Ուրեմն խոսքը գնում է Սիզիֆոսի մասին։ Նա ստիպված էր մեծ քար գլորել լեռան վրա։ Պատասխանն ընդունված է։ Այժմ ճիշտ պատասխանը։ Խոսքը գնում էր Սիզիֆոսի մասին, ով ստիպված էր քարը գլորել դեպի լեռը։ Այո, լավն է դասը։ Իա, պարույր, էս ինչ ավտո է։ Իմ ավտոն է, ընկեր Տրտացյան։ Ոնց քո մեքենան է։ Բա քեզ որտեղից էսքան փող։ Որտեղից, որտեղից, որտեղից փողը։ Կարող է PlayStation-ով ես կրել։ Ահա, հա, PlayStation-ով եմ կրել։ Հա, հա, տենց էլ ջոկեցի։ Բա ում ես կրել։ Ում եմ կրել, ում եմ կրել, ում եմ կրել։ Կարող է մի հատ հարուստի տղու ես կրել։ Հա, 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 տենց էլ եղել է, հարուստի տղու եմ կրել, հա։ Հա։ Հա, հա, հա։ Ահա։ Հա, հա։ Դե ես գնացի։ Բրատ, կարոջ, այսօր զանգել եմ տղեքին, իրիկունը կառոպկետ Երևանում կլինի։ Արա ջան, ախպեր, կոնկրետ փրկեցիր։ Բա մենք ինչով կարանք քեզ օգտակար լինենք։ Նորմալ է, բրատվա ջան, նորմալ է։ Բայց չնայած նոր միջանցքում մի հատ աղջիկ եմ տեսել, ու դուրը շատ է եկել։ Եթե կարողանաք օգնեք, մեծ բան արած կլինեք։ Եթե ճիշտն ասեմ, հենց պապան ինձ դրա համար էլ ուղարկել է Հայաստան, որ մի հատ լավ տնական աղջիկ գտնեմ ու ամուսնանամ հետը։ Ինչի դու պրոբլեմ ունես։ Ուրեմն իմացի, որ դպրոցում մատդ որ աղջկա վրա դնես, նենց կանենք քոնը կլինի։ Ջան, բրատ, անգամ եմ դասի եկել եւ չգիտեմ ում կողքն եմ նստելու, բայց ասեմ, որ Մոսկվայում սովորելուս տարիներին միշտ ավագի կողքն եմ նստել։ Դե ավագները միշտ գերազանցիկ են լինում ու իրանցից շատ բան եմ սովորում։ Գոր ջան, ընկեր Դալակյանը մեր լավ դասատուն է։ Կընդառաջի կնստես Անի կողքը։ Չէ, ընկեր Դալակյան։ Իհարկե, խնդիր չկա։ Հազիվ այս դասարան է եկել մի մարդ, որն ուզում է սովորել։ Մաքս, տեղը զիջիր Գոռի։ Բայց ես էլ եմ ուզում նստեմ ավագի կողքը, որ լավ սովորեմ։ Մաքս, 6 տարի է Անի կողքին ես նստած, բայց մենք չտեսանք քո լավ սովորելը։ Վեր կաց։ Պետք էր որ։ Ինչ կա, բգասա, ինչ կար խոսալու։ Հետդ լուրջ խոսալու բան ունեմ։ Ինչ թեմայով։ Անի հետ ինչ-որ բան կա։ Դու ես հարցնում որ։ Որովհետև ես վերջերս շատ մոտիկ եք։ Ուզում եմ հասկանամ, ինչ-որ բան կա իրար հետ։ Բեկ ջան, դա իմ անձնականն է, էլի։ Լավ, բա չես մտածում, որ Մաշան էլ է քո անձնականը։ Լավ, սենց ասեմ, քո անձնական ընկերուհին է։ Բեկ, ես Մաշա հետ էլ ընդհանրապես չեմ ուզում շփվել։ Մաշա համար գիտես ինչն է կարևոր։ Նյութականը, փողը, թանկարժեք նվերները, ոչ թե հոգևոր արժեքները կամ իմ երգերը։ Այդ աղջիկը ճիշտ է ասում։ Այս կյանքում փողն է կարևորը։ Վաղը մյուս օր որ երեխա ունենաք, երեխեդ գասի պա սոված եմ, ի՞նչ ես անելու։ Պիտի գրեշկի մասին երգ երգես, լսի կշտան, հա։ Երեխեք, երեխեք, մի հատ բան եմ ուզում ասեմ։ Այսօր բոլորիդ ժամը 4-ին հրավիրում եմ մեր տուն։ Ձեր տուն։ Գանք ձեր տուն ինչ անենք, Մաքս։ Տենենք թե տատդ ոնց է ճաշաշուրի սարքում մեր թոքերի առողջության հաշվին։ Չէ, չէ, տատիկս գնացել է Վրաստան մի օրով։ Մի օրով։ Մի օրով մարդիկ գնում են Վրաստան ավտո բերեն։ Տատդ ավտո ա բերում, Մաքս։ Չէ, գնացել ա մանդարին բերի։ Բա մանդարինը ո՞նց ա քշելով բերելու։ Սով արա։ Էն օրը լոտոյով փող ենք շահել։ Ես էլ PlayStation եմ առել։ Կարանք գնանք բոլորով խաղանք։ Ես կամ, համ էլ Գեմզոնին փող չեմ տա։